Այժմ բարև բոլորին, այսօր խաղում ենք Երևան Project խաղը, նույնինքը հայկական GTA 5 կամ միանգամից GTA 6-ը դա է, ես կասեի։ Հույս ունեմ ձեր դուրս կգա, անպայման բաժանորդագրվեք ալիքին ու բոլորիդ բարի դիտում, գնացինք։ Դե ինչ այժմ ես առաջարկում ենք միանգամից արդեն տեղափոխվենք Հայաստան, կոպիտ ասած այս Լոս Սանտոսից, տեսնենք թե ինչ են տեղը սարքես, անկեղծ ասած ոչ բոլոր մասերն եմ ես դեռ տեսել, ուղղակի դից խաղացնենք, նայել եմ թե ինչ կա մեջը ու վсё, ուրիշ ոչ մի բան չեմ նայել, հեսա երեք ցախ գնանք։ Կասկադից սկսենք տենանք։ Զսես։ Օրսի սիրուն սակուրայի ծառերը։ Չգիտեմ, սակ ոնց է սակուրա լինի։ Օպա, իսկ է Թամանյանի արձանա։ Զսես, զսես։ Արա հա, իսկ ընդեղ դես դա սիրուն սարքերը մի օպա, իսկ նսած եթե իթում ենք, արդեն հեսա հաստում ենք օպերա, ճիշտ է։ Զսես։ Համբարյան, Համբարյանը մոդելներներից մեկն է, ինչպես հասկացա, Overwatch-ի օգնեց, որ ես գտա 5 Երևան Project-ը քսեն կոմպի մեջ։ Որոշեն թող եկագործ են արել այդ ճիշտ ասել, եկա բանը հենց ավել ասնելու, բայց առաջին հայացքից շատ լավ, ախպեր ջան։ Եկ լավ, ալի միած ես գիտեմ էլի դուք ինչ եք ուզում, մի ոպե։ Մենք ոչ թե յաշիկով եթանք նայեն քաղաքը, այլ ուրա, ուրա մեր սիրածը, ուրա, ուրա, ուրա։ Toyota Vaz, ախպեր ջան։ Մեջի ահա որ շատ ավտո կա, ահա որ շատ հայկական մաշնեք, Priora խփած, Priora stock, Priora խփածը ո՞րն է, արդեն ինչ վեկոլա։ Դուսես։ Ասես նակել քով Priora, ինչա որ ընկրած, որ load lab։ Չէ, լի չմի պետ, Priora խփածը ո՞րն է, ինձ ես այդ արգրգիր, ալը մի ոպը։ Դա գրգիր։ Իս դիվատելսը։ Ես ոչ թե խփածն էլ, ոնց գոնոշի վերցնա, թեթև ասրած տարբերակնա։ Լիլմա դեմել հանել էլի։ Ես ես դորջերը վրա էիք փորձենք ռուսական համաներով։ Արա բախեր ռուսական համաներով, այլ ոչ թե հայկական հետարքիրա։ Օրա, հլը միրոպ էսի կարանք։ Հլը միրոպ է, միրոպ է, միրոպ է, միրոպ է, միրոպ է։ Արա ստի արձաններն ապակ ասում արա մեր գեղեցիկ սիրուն։ Հլը միրոպ է, ախպեր ջան։ Մենք ստե կարանք ուրա, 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 ուրա 2101 Armenian style դզես Zanijni Joria դուրը չէր բացվում, բայց լավ։ Նորմալ է։ Արա ուրա, ուրա, ուրա Armenia 2106-07 խփած rails disk-ով։ Դորջարը ուրա, դորջարը 2121-ն է, ոլի որ այս է Niva, Niva V1, V2, V3, V4, V7, Niva V11 Armenia։ Դուզես հայկական դրոշով։ Արա ձեռը ի՞նչ դիմաց։ Իսկ ի՞նչ մեծ օր է ձեռը։ Հələ կարանք մենք այսենց մի հատ Դուսես։ Ես այս է ուզում փորձը իմնը դորջարով։ Արա, ասեմ ենք դաժե ռադիոն ենք հայկական երկերով, ասա կարող դուք մի բան խլանաք։ Արկատի Դումիկյան։ Հա, արա գիտեմ երկեզենը։ Մեջը լիքը երկա։ Օ։ Տակ։ Մի քիչ աշխուժ բան։ Էսա։ Էսա։ Այսենց, արդեն ի՞նչ է, ավանդը կանյա դամարը վրան դրած։ Գնացենք։ Արձաների կա, արա չէ, արձաների չկա, բայց էլի վաճի, էլի վաճի, աշխաների քանակը ճիշտ է, լրվա վարա։ Լհել։ Զայց արա։ Չոտկիսի դորջերի համար, հլկայ մետ ուրիշ դորջեր նայենք, լավ։ Կաղ ես մեկը լավը չի։ Միրոպ է, ուրա, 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 ուրա։ 2114-ը որն է, արա։ Դրանք սա կնայենք, լավ։ Գրանտա, Կալինա, Վեստա։ Արա դորջոներ ուր են, հեսա Նիվա V12։ Ուֆ։ Էսի ուրբանն է, այսի ոնց որ, այս ինքնա որ կա, էլի հայկական ձեռովն է։ Հայկական ձեռ, բերիլ էլի։ Հելում ենք, հելում ենք, հելում ենք, դավայ, ու միշտ վերջը հելում տան վերևը ինչ է։ Վերևը ձեր կարծիքով մանումենտը կլինի ժողովուրդ, թե չէ, կոմենտներում գրեք, քանի հելում ենք։ Մալմը դեթելի վաշե բոմբ կլնի ախպեր։ Օր օր դավայ դավայ դավայ։ Ֆարեր կանք վառենք։ Հա այնը վառվեց, արա դու զես։ Այս համաները բոմբա 27 ավ ու 52։ Ոնց ու 52։ Այն ասում ենք ամենք համաները փոխենք, բայց ձևը չեմ հիշում։ Երեք այդ տեղն ինձ այնքան բան ասեց, այ ախպեր, քեսի շատ եմ մոռացել եմ թե ինչ ոնց պիտի անենք։ Դավայ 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 բրատ հելում ենք։ Տանջվելով տանջվելով օպ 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 Հաստվելու ուղակի անտարա։ Օր օր ասենք ճալում։ Երկու ուղակի վրա կարանք շենք։ Դասը ծարա։ Պայ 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 բրատ, պայ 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 պայ։
Daha çok da ինքը Lowrider-ով ասես բաները չի կարող անել, ինքը արա кайֆ, кайֆ։ Ու բրդ ձեռն վրերը բավարշե բոմբա արա։ Լլլլ, պայ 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 պայ, իչանք։ Ну и славли ха эштер իրականում, քան հելնելը արա անգամ չէ։ Սուցիտու կարան քելենք այդ արքե աշխեղը։ Լավ հելան կարագի մեջ։ Արա դեմքը ո՞նց է երևում, դուզես։ Դորջար էլի ախպեր ջան։ Օր լովելի թում արա։ Երևան պրոժեկտ։ Ա բոմբա իչանք։ Լավ, ալեմ եմ բլեկելեք օպերայով ախպել, տելեպորտը չեմ ուզում հելը։ Բլեկելեք sense օպերայով ախպեր ջան։ Անում ենք ձախ։ Օպերեշնքը կա դուզես, բեսամ դուզես։ Հələ, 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 միրոպ, հələ, միրոպ, սլորայդեր կայֆեր կա, չէ՞, ինչեր անում արան իվեն։ Հələ, միրոպ, հələ, միրոպ։ Օպ։ Հա, կարող ենք լորայդերը մենք դեմոթ անենք։ Հայկան դրոշներով բանով օպերեշն կա, արձանները չկան, մտում ենք հյուսային պողոտա, բրատզվի։ Լավ, ինքնին դզվում է, դի հաշելիա։ Ու մի անգամից ավտոս արկվում էլա, արա բայց զախալին չկա էլա։ Ինչա գրած։ Երևան 2800 հեշթեգ դզեց։ Եկեն հյուսային պողոտ ախպեր ջան։ Ադա շենքին է իրականում լավ նման։ Ստե պակասում է այն փոքր դետալներ էլի, որ ավելի ոնց որ քաղաքը լիք Երևան։ Սենց ոնց որ նախտական տարբերակն այս, ոնց որ բետա վերսիան էլ են ժողում եք Երևան պրոյեկտի։ Սենց այս շինարարություն, մինարարություն այդում կրան մռան։ Արա մի լոբե կարող ենք այդանք Մոսվա կինոթատրոնի մոտ։ Հենց կան լավ է, դորժար փոխենք տանկ էլի շկարստե։ Պրիորա, ուֆ։ Արա անգամ շինարարության տարած քլը մի լոբե, օրը ինչա։ Դրիֆտի պրիորա, ես չեմ ժողում, ես ինչեր ալում։ Կայնի։ Toyota, չէ, վազ եմ ես ուզում նայեմ։ Դա Grand-a liftback է դառնա։ Արա չէ, ես մենք սենց բաները մեզ պետք չի ախպեր, մենք հին, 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 հին։ Priora 7 խփաստոկ, Priora 10 arabic drift։ Արա սա լավ ծուց, ո՞նց հելենք այ ախպեր։ Հեսալ, ա, հենա զախը տեղ կա, ինչ լավ է։ Արա քես զախ Priora-ները drift-ի մարի չեմ ճում։ Թե՞ սիս որ հողա ինչ է, Edran-ից է, հա, երևի արա։ Դժոթը drift-ի ամբրել են։ Դա քլա հաջորդ երկա։ Ես ոնց ոգեցի ռազմաբաշկներ կարիսի արեն, հա, գազելը, գազելը լայկա կանարա գազելը, բայց ինչ ոնց է տեղ կա գազելի մեջ, որ համարն այ միջայլոս համարը գրա շյուրա, թե ոնց գրածա մեջ նորմալ չէր ով ասես գազելը, արա արա չէ դրիֆտ անում, լսեն այ դզեց այ ախպեր, դզեց դրիֆտ մոդա կոնկրետ պրիորաների վրա խփած, զգուշ զգուշ ախպեր ջան, նորը ցիշ տրաֆիկա լեգենդար։ Լավ է բրցում արա, հələ կայնի։ Էլ ինչ կարս է։ Վազ։ Վմեկ վիրը 21, արա 21-07 խփած։ Արա ի՞նչ լավ մոդ։ Արա ինձ ի՞նչ գազան մոդեր կա, ախպեր։ Սալոնը իմ արեմ։ Ես ի՞նչ ռեսալինգ 21-07, 2022-ի վարը ի՞նչ լեգենդար սալոնա։ Օպա, արա եկան հրապարակ։ Դզեց արա հրապարակ, լե սիրում են սարակը։ Դզեց ապ, օպել։ Այս երևի տաքսիստներն են, հա, ստե դորժաներով կանից ընտեղ եքը, ախպեր, Երևան, այլով Երևան։ Բայց երկող պարող շատրվանները կան, թե դի գիշերն է միանալու։ Ուրեմն Սիրուհան ջուրը դզեց արա։ Հələ ջրի գրաֆիկ են արա, բոմբա։ Տոկը չի դա, չէ՞ ընկանայինք, кайֆ, кайֆ, кайֆ։ Նստարանները բան Երևան, արա кайֆ, ախպեր։ Ո՞նց է ժողովուրդ, դու գրեք կոմենտում դու նետ գայլ, թե՞ չէ։ Հլ դետալիզացիան այ արա աթորներ Երևան շոթի կարթացվում անգեր դզես վեսամ դզես հարալա տարեկին այս հա շատրվաններ է դաշեկան նրա թանգարան բան կարում ենք մտնենք թե չէ հա գարա արա բայց լի պատկասե գործի մարիո դիվանոսը դաշեկա պատկասե գործի բերեն վերջնական արդյունքի ինգեր էս պրոյեկտը ինչ գազանություն կլինի արա կարող ես գազելը գողանանք քշենք ես գազելը ուզում քշեմ հլը կայնի օպել կամ նա շատ օպել կար կայնի արա կայնի էլա Հələ կանի ախպեր ջան, մեր զրերը գազան։ Արա սա F4-ը սխում, լայք ինչքան մաշնա կա ուղակի ինգեր։ Վաստ, այդ ա դա Rolls-Royce կա, օպա։ Դզես։ 48 AUM 22։ Кайֆ, кайֆ։ Кайֆ։ Հələ կանի գազելը, գազելը, գազելը։ Աչելնում քշել, որ համարնա 67, 67-ը ուր է դում։ Դզեց։ Օ, ո՞նա վայթեմ խոտալի։ Արա խոչեմ կարում։ Այն եղավ։ Всё, հելանք։
Կարող գազլչունը գործ ավել ասած սխայմ ես, բայց համ կդես ես գազլով կելեմ մարշի քշեմ։ Մարիոտ հայկան դրոշներ։ Մի լոպ, սենց կարող եք իշտեն քաղաքապետարան։ Կամ սենց հելում ենք պրասպեկտ, մի լոպ, լարի թենք պրասպեկտ, գազելով։ Արե սեշ գազանություն այն գերեշ է պատկյաստում, ոսոս լավ բաներ կլիմ է չը։ Կայվ, կայվ, այլ եք ոսոս նե մաշտիկը կալիս են ենգր, քաղաքապետարան լիկներ, ու մետ պատ ուզում ա։ Արե Եվրատասիլի բիլբորդերը խիախպած։ Ես ինչ Արմենիա։ Կայֆ, կայֆ։ Արաս այդ էս մաշտիկը հանեն գտայի ու լրիվ հայկական մաշտիկը կլնի, այդի վավշե բոմ կլնի ինգեր։ Եկանք պրասպեկտ։ Մայր Հայաստան արձան երևում աստուց, շենքերը լտենց կիսատեն։ Ա չէ, որ վեկալենք, որ ինքը նոր ա հլը, որպես բետա տարբերակ, բեսամ լավ անգեր, շենքերով բանով լսեն այի։ Տեքը լիքը գործն արել, օրը պարոլ մարկերը լավ է արա անգեր։ Եսի որդի վեկան կայի աղպեր։ Ես ես հույս ունեմ կլին վերսեն առանց քֆուր։ Ես ես քոլեջի վախտերով էի լսում։ Լավ եք ընդենք էլ ինչ ավտոկավ ստե վազի մեջ ես ինձ լեգենդար։ Վազ։ Տակ պրիորաները նայցինք օքեյ մի քանի հատ։ 21-07 ռելս ծիսկերը, ահ ռելս ծիսկերը որն է աղպեր։ Հա եսի հա, որը դոսո է դոսիշ գազոն։ 07-ա ջի կլասի բաներով այ աղպեր։ Տորով, տորով, տորով։ Ջի կլասի հայլիներով։ Ora bes modeli lav en starke. Nu, ինչ որ բաներ կա վրան դզելու, բայց մոդերի գրաֆիկան, մաշնիկի տեքստուրաների շատ լավն են, գեր, լսեն այ։ Բայց ամ ուժեղ դեցելսը արած է, եթե ինձ իրանք են սարքե, հələ լա տայքին եւս մեկ անգամ։ Տակ լավ, օքեյ, էլի շկարս է։ Համ, օր մինը բես ուր ենք եթում սենս։ Պրոսպեկտով սենս եթում ենք, հա, դիտմեք դա դալմայի կոմերա։ Զախտե քաղաքապետարանը պիտի լինի։ 21099 Օպեր ստայլ էս ինչա։ Արա զրույնե էս, արա դուզեց։ Կայվ, կայվ, կայվ։ Կայվ։ Արա դաշի երևանի կոնյակի գործանը կայի աղպեր, պրոսը շատ բարձրաստ է։ Միրոպ էսնց ձախետում են կաղաքապետի արան, ծնցել վելում ենք դեպի դալմա, չիշտ է աղպեր ճան։ Հլտենք սե ինչ կապ է։ Կայնենք դորջով լավ վրանք աղպեր, չիշտ է դորջան նա։ Վտասը որն ա։ Ուֆ։ Քաղաքապետարանի շենքը չկա, բայց դա ոնց որ։ Քաղաքապետարանի շենքը չկա։ Ստայգինը չկա, ոչ մի լիքը բան կան, ավելի, ասեն ասի բեսամ գազան պրոյեկտ կարա դառնա։ Նշո մաշտիկին կան, ասա վելը քելեքելենք դեպի դալման, դու դալման նախտ կար, ախպեր ջան։ Դալման ես նախտ տեսել եմ, քելեքելենք դեպի դալմայի կոմ։ Տարավ։ Տանկել ինչ երկա, լավ էլ է մի ռոպե։ Անցանք հաջորդը։ Ուզում եմ ասել, որ ինձ դեմը ծառուն է։ Էտա։ Էտա ախպեր ջան։ Մենք դորչարով հայավարի, հայավարի։ Գնացինք։ Արա ռուլիչկա։ Արա իմ ջան, ինձ ասես, որ այս խաղը դաշկրանք ռուլով խաղան։ Գլե ջոգի ռուլով Երևանով դորչարի ռուլին։ Արա մասը տրեին տակ։ Դա քլիկայդանք սենց կարում ենք հելենք։ Աչ նաբիժնի է այդում, նաբիժին երևի չկա, հա, հլը։ Չէ, ռոդի դեն սարկաշ։ Օրը հրազդան դաշտը կա։ Դզեց։ Դզեց։ Կայֆ, կայֆ, կայֆ։ Լավ սիրուն սարկելերա։ Խոտը բանը տեսքը։ Մի պես ընց ուղի հետում ենք, թե հասնենք դալմա պայզեի, ճիշտ է, ախպեր։ Գնանք դալմա կասենք, թե չէ։ Ես չասենք տելեպորտ կլնեմ։ Սա կարող միքի ճուրի զավել է լինի։ Մի պես։ Ա, հես ցար աշկի զալման։ Հա, հես ցար աշկի զալման, ախպեր, կայն էլա։ Ես կոմ նա, ես կոմ դուսում արած բայր։ Հեկայնեմ ճիշտ եմ ջոգը, որսի դարմնա։ Այն Երևան Սիթի լոգոն, արա։ Թե ինձ թված կարմիր գույնի։ Հա հես արա, Երևան Սիթի դալմա դուսած։ Արա ինչ ասած այստո դալմնա յախ, բայց մարդ չկա, ասա երկու ով անցնում եք ընկեր, ասա այնքան ավտո կա։ Դալմա հետևի պարկով կգա, բաթա չի արա այդ արկերա։ Չէ, բոմբա ապե, բոմբա, բոմբա, բոմբա։ Մի բե ուտե չեղան կախբեր։ Օպերա Հյուսեին Պողոտա սախտեղերը ֆրացինգ ցիտադելը մասում կասկադ ֆրացինգ ուր դա չան հլկային տելեպորտով նայեմ օբս տելեպորտացի Երևան ա Երևան պարկը ա Երևան պարկը դզես մենակ կոլեսո Աբազրանյան ասա ու всё հələ որ միքս շոս կայֆ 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 սելիկալը կարին բան ավելացնեմ տակ էլ որը կար F3
Հյուսեն Պողոտը եղանք, հրապարակ եղանք, ցիտերնակաբեր թա չեղանք։ Որը մոլը դես, որ ես ինչ թույն են սարքել ցիտերնակաբերթը։ Դզես, դզես։ Կրակվար բոմբա ապե, վեսան բոմբա։ Վեսան բոմբա։ Գնացինք, լավ, սենց հելանք։ Չէ, վաչի ապեր, վաչի, վաչի։ Վաչի, հավատա, հավատա լավա։ Եթե սկան բայն արը, սենց ձախով որ իշտենք, պտի իշտենք պան, էլի կվարտել կամաց, կամաց։ Շատ լավա, շատ լավա։ Լավ, հելեք էլեք տելեպորտել ենք բան միատ։ Ուրա, էլեք տելեպորտել ենք, ուրա հրապարակա։ Հրապարակ։ Սաջումը կարծեն գիշրար լուսերը վարում են, նա եկարա։ Արի մեջ մեր հայկականի նման մոծակների իմ արավես իշկան մոծակայի աղպերս իմ հետ արկի ասարք է թե սենց ասևը կայվ սևանում ալ ենք առայն երես ինչ այսի չակատարում է այսքան մոծակ չկայի աղպեր այս էրևան չէ բոմբա անգ են ընդանրու Կոմմենտերում ամպեմեն գրեք, ձեզ դուր եկավ թե չէ այս պրոյեկտը, ամպեմեն այժը, մի մոռացեք բաժանորդը գրվեք ալիքին, դա շատ կարևոր է, լայք են նաև դրեք, ու մինչ հանդիպում, եթե կոմմենտերում ակտիվ լինք, հնարավոր նաև երկրորդ մասը նկարենք, տեսնենք թե ինչ ավտոներ կան, ու դաժե ստրիմով կարողանք, շատ մեծ հնարավոր է տեղեքի հետ, ոտև ձեզ խալ դաժե լինում է օնլայն խալ, սյո այրջան, այսօր այսքանը, հույսունամ ձեզ դուր եկավ, ինձ շատ դուր եկավ, անկեղծ, Լիքը թույն բաներ կա, ես ինչ ասենք, լիքայնի, կայնի, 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 ես ինչ աշկովը սնգավ, աղպր ժան, լխոտ ենգի, այ խոտ ենգ ասեր արա, գնացենք, ես ուր է այթոմ եսի աղպր ես, անսքը, ասը ոչ բան չկալ, ես իստված ես ինչ Կայվ, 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 երախի գրեց ավտեմ նիվի մեջը ծարա, խմած ասին չէ, ծլ սալոնը բանը, դզես, սյո լավ, ես որ ես կանավ, այրջան, բոլոյդ հաշելի որ, մինչ հանդիպում, լավ եղեք,